Ոստիկանական համակարգի ամենից վառ դեմքերից է Մելինե Եղշատյանը, որը արդեն 2 տարի է, ինչ ղեկավարում է ոստիկանական Լոռու մարզային բաժինը, լինելով դեռևս միակ կին ղեկավարն այդ ոլորտում։ Մելինեին իր ներկայիս հաջողություններն ու ձեռքբերումները հեշտ չեն տրվել։ Նա դպրոցական տարիներից սիրել է ոստիկանական համազգեստն ու համակարգը։ Տանը շատ են զարմացել, երբ հայտարարել է, որ առաջիկայում ոստիկան է դառնալու։ Մելինեն հիշում է, որ դեմ է արտահայտվել հատկապես եղբայրը։ Մելինեն դիմել է ոստիկանական ակադեմիա, որը սակայն առաջին տարում չի կարողացել ընդունվել, քանի որ մեկ միավոր պակասել է։ Նա նախ Վանաձորի մանկավարժական համալսարան է ընդունվել։ Ուսումնառության առաջին ամիսներից արդեն հասկացել է, որ դա իր ոլորտը չէ, ինքը զբաղվում է ինքնախաբեությամբ։ Նորից է գնացել ոստիկանական ակադեմիա, ընդունվելով 4-րդ փորձից։ Երբ տարիների ջանասեր աշխատանքից հետո Մելինեն ստացել է մարզային բաժնի ղեկավարի աշխատանքի առաջարկը, շատ է զարմացել։ Նա իր աշխատանքային գործունեության մեջ առանձնապես կարևորում է սկզբունքայնությունն ու արդարամտությունը։